Սաղմոս 24-րդ։ Մեծ թագաւորը։ Տիրոջն են երկիրը եւ նրա լիությունը, աշխարհն ու նրա բնակիչները, որովհետեւ ինքը հիմնեց այն ծովերի վրա, հաստատեց այն գետերի վրա։ Ո՞վ պիտի գնա դեպի վեր Տիրոջ լեռը, եւ ո՞վ պիտի կանգնի նրա սուրբ տեղում։ Նա, ով մաքուր է ձեռքով եւ սրտով անարատ, ով իր անձն անիրաւութեան չի տալիս եւ չի երդվում նենգութեամբ։ Նա օրհնութիւն կստանայ Տիրոջից եւ իր փրկութեան Աստծուց արդարութիւն։ Այս այն ազգն է, որ փնտռում է նրան, որ փնտռում է քո երեսը, ով Յակոբի Աստուած։ Բարձրացրէք դարպասներ ձեր գլուխները եւ բարձրացրէք յաւիտենական դռներ, որ փառքի թագաւորը մտնի ներս։ Ո՞վ է այդ փառքի թագաւորը։ Տէրը, զօրաւոր է եւ հզօր, Տէրը պատերազմի մէջ է հզօր։ Բարձրացրէք դարպասներ ձեր գլուխները եւ բարձրացրէք յաւիտենական դռներ, որ փառքի թագաւորը ներս մտնի։ Ո՞վ է այդ փառքի թագաւորը։ Զօրքերի Տէրը, նա է փառքի թագաւորը։